Իսկ հայտարարում են բացված շարունակում է թիվ ԱՌԴ 1134-0125 քրեական վարորդի քննություն ըստ մեղադրանքի Համբարձում Գևորգի Ներսիսյանի քրեական օրենսգրքի 211 հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով և Գևորգ Գրիգորի Ներսիսյանի քրեական օրենսգրքի 211 հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով դատական քրեական հատուցել ովքեր են ներկայացել դատական նիստին և բացակայել անձանց չներկայանալու պատճառները։ Պատասխան դատարան դատական նիստին ներկայացել են Անդրեյ Բաղդասարյանը, Տիգրան Վարդանյանը, պաշտպաններ Արազ Զոհրաբյանը, Էմիլ Խաչատրյանը, Սմբարտ Մինասյանը, Նեղադրյանը, Գևորգ Ներսիսյանը, Համբարձում Ներսիսյանը, Վկա Հարություն Մկրտչյանը և ներկայացել են լրագրողներ Գրամ Խանոյանը, Լրագրողների նիստությունը հավաստով հաստատվել ստուգվել են։ Մեղադրյալների ինչ դիրքորոշում ունեն լրատվական միջոցների ներկայացուցիչ ունեք դուք կողմերը նշված հարցեր կապված ինչ դիրքորոշում ունեն։ Մենք ինքներս ենք միջնորդում թույլատրել հեռարձակում և տեսաձայնագրությունը, մեղադրյալները Իրական դատասանությունների 265 Այո, խնդրեմ հայտնեք ինչ կարգով է իրականացվելու հեռարձակում, տեսաձայնագրություն մենք ուղիղ եթերի ռեժիմով Շատ դիրքորոշումներ կան այո։ Մեղադրյալների կողմը առաքություններ չունեն նշված լրատվական չի տեսնում, ուստի որոշում թույլատրել իրականացնել պատասխանատու գործունեությունը, շարունակում են դատական նիստը, դեպքում են հիմնական դատավարությունների փուլում իրականացնում վկաների հարցաքննություն, այսօր դատան են ներկայացել վկա Հարություն Մկրտչյանը, մոտեցեք անդոնին, ներկայացել հայտնեք ձեր անուն ազգային հայրանունը, Հարություն Տիգրանի Մկրտչյան, Ծննդյան ամիս տարեթիվ 18/03/1990 թվական։ Ծննդավայրը Վաղարշաբաթ։ Ազգության հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինչ կրթություն ունեք, Բարձրագույն։ աշխատում եք, Այս պահին ոչ։ ամուսնացած եք, Այո, ունեմ երկու երեխա։ որտեղ եք բնակվում, Քաղաք Էջմիածն։ հասցեման ոճական նշել։ Վիկտոր Համբարձումյան 4-ի G։ Անձահաստատող փաստաթուղթ ունեք ձեր Այո։ ներկայացրեք։ Դատան ներկայացվեց Հարություն Տիգրանի Մկրտչյանի համար AX 040-73-89 անձնագիրը ինքնությունը ստուգված է, անձնագիրը վերադարձվում է։ Ինչ փոխհարաբերություններ ունեք բարոյի մասնակիցների հետ։ Անկեղծ ասած կյանքումս չեմ տեսել և անձնապես չեմ ճանաչում։ Վկայի ինքնությունը ճշտելու հետ կապված կողմերը հարցերում են։ Ոչ պատասխան։ Պատմական դատարան ինքնության ճշտման հետ կապված որևէ հարց չունեմ, բայց ես խնդրեմ դատարանը, որպեսզի վկային հարցը լինելու նաև քանի որ ես փուլիկ ես դեռ իմ հարցը տալու ժամանակը չի, հասկանամ վկան ինչ պատճառով է նախորդ դատական նիստերին չներկայացել և ոչ դատավարական պատշաճ վարկերից դրսևորել, որովհետև ըստ էության ես հիշում, որ դեռ առաջին դատական նիստի վկան ներկայացել էր և պատշաճ ծանուցված էր հաջորդ դատական նիստի համար։ Հաջորդ դատական նիստին չէր ներկայացել, դատարանը որոշում էր կայացրել, բոլորիս հայտնական որոշումը հասկանանք վկան ինչի չի պատշաճ դատավարական վարկերից դրսևորել, իսկ ինքնության վկայով որևէ հարց չունեմ։ Պարզաբանում եմ քրեական դատավարության օրենսգրքի 58-րդ հոդվածով նախատեսված ձեր իրավունքներն ու պարտականությունները, որպես վկա իրավունք ունեք թե ինչ բարոյով եք հրավիրվել հարցաքննության,
Վարորդի հարցակցության ներկայացման փաստաբանի հետ հրաժարվել ցուցմունք տալուց կամ նյութեր ներկայացնելուց, եթե ողջամտորեն ենթադրելի է, որ դա հետագայում կարող է օգտագործվել ձեր ամուսնու կամ մերձավոր ազգականի դեմ, ցուցմունք տալիս դատարանի թույլտվությամբ օգտվել փաստաթղթերից, ձեր գրավոր նշումներից, կազմել պլաններ, սխեմաներ, գծարներ, առարկել վարորդի հանրային մասնակիցների գործողությունների դեմ, որպես վկա պարտավոր եք ներկայանալ վարորդի իրականացնող մարմնի հրավերով համացակում նշված օրը և ժամին, տալ ցուցմունքներ, առանց նախագահորակավոր թույլտվությամբ շրջել դատական նիստերի դահլիճը կամ դատարանի շենքը, ենթարկվել դատարանի օրինական կարգադրությունների և դատական նիստի կարգին։ Ձեր կողմից պարտականությունները չկատարելու, մասնավորապես ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու կամ սուտ ցուցմունք տալու համար կարող եք ենթարկվել քրեական պատասխանատվության քրեական օրենսգրքի 503 և 504 հոդվածներով։ Պարզ են ձեր իրավունքները պարտական։ Այո, պատրաստվում որտեղ։ Ձեր առջև ամբիոնին գրված է դրավոր տեքստ, ձեր անազգանունը նշելով անազգանուն բառերի փոխարեն բարձրաձայն ընթերցեք այդ տեքստը։ Ես Հարություն Մկրտչյանս ցուցմունք տալիս ասելու եմ ճշմարտությունը, ողջ ճշմարտությունը եւ չեմ ասելու ոչինչ, բացի ճշմարտությունից։ Ձեր նշված հայտարարությունը մտցվում է դատական նիստի հազանալության մեջ, այժմ ձեզ կնորտեցվի նաև նախազգուշացման թերթիկը, որը ստորագրելով դուք կհավաստեք, ինչպես ձեր իրավունքների պարտականությունների մասին նախազգուշացված լինելը, քրեական պատասխանատվության համար նախազգուշացված լինելը եւ այդ բովանդակության հայտարարությունը դատական նիստի արձանագրության մեջ մտցնելու համար։ Ստորագրել նախազգուշացման դուք նախորդ նիստերից մեկի ընթացքում ներկայացել եք և նիստի ավարտին ձեզ պարզաբանվեց, որ հաջորդ դատական նիստի հայտնվեց ձեզ օրը, ժամը և նաև որ պարտավոր եք ներկայանալ, պարզաբանել օրվա նիստին չներկայանալու պատճառները, ինչպես նաև հետագա հաջորդ նիստին ևս չներկայանալու պատճառները։ Անկեղծ ասած, եթե ինձ առարկության հնարավորություն տրվեր, ես կառարկեի, որովհետև խնդիրը կապված է իմ անձնական պրոբլեմներով և ֆորս մաժորային իրավիճակի մեջ եմ եղել այդ օրվա նիստին ներողություն դրան և դա է պատճառը, որ ես չեմ կարողացել ներկա գտնվել նիստին։ Կմանրամասնեք ինչ ֆորս մաժորային մասնեք։ Առողջական խնդիր ընտանիքի անդամներից մեկի մոտ, որը ավելի հրատապ եմ ես գնահատել և ավելի կարևոր, քան դատական նիստին գալը, եթե իմ անկեղծությունը պատվարժան դատարանը մի փոքր ավելի ծանր դատի, սա է իրականությունը կայուն։ Այն որպես վկա, դեռևս նախաքննության ընթացքում ձեր իրավունքների ու պարտականությունները պարզաբանված են եղել և կարծում նաև տեղյակ եք եղել, որ պարտ իրականացնող մարմնի մոտ դեպքում դատարանի կանչով ներկայանալու անհնարինության մասին նախապես պարտավոր եք այդ մասին եղավոր հայտնի դատարանը, որը չեք արել։ Գուցե դա իմ բաց թողումն է, այո, չեմ արել։ Եվ պատվարժան դատարան նաև վկայի կարգավիճակում իմ այստեղ գտնվելն է ինձ համար նաև հարց, ինչու որովհետև նախաքննության փուլում ես ինքս գործում ընդհանրապես ներգրավվածություն չեմ ունեցել և հիմա հարցը նաև իմ մոտ առաջանում, թե ինչու է դատարանը հարկ համարել ինձ որպես վկա ներգրավելու այս գործում, սա ևս հաշվի առեք, խնդրում եմ։ Նախաքննության ընթացքում չեք արձակվել։ Ոչ։ Քրեական վարորդի նյութերում առկա է ձեր կողմից տրված ցուցմունք։ Որտեղ։ Հարցերի կարծում ընթացքում արդեն կանդրադառնանք հարգելի հանրային մեղադրող, քանի որ ձեր կողմից հրավիրված եկան կարող եք սկսել այդ հարցաքննությունը։ Շնորհակալություն պատվարժան դատարան։ Հարգելի վկա, այդ ներկայումս ասում եք նախաքննության ընթացքում ցուցմունք չեք տվել։ Դուք ինչի մոտ չեք գնացել նախաքննական մարմնին։
Քննիչի մոտ ես եղել եմ այն ժամանակ, երբ որ հրավիրվել է քննչական կոմիտե ընտրական փուլում իմ ավականու ցուցակի 5-րդ համար Գառնիկ Ղազարյանը եւ այնտեղ ես ուզում եմ ցուցմունք արգելի մեղադրել նաեւ դուք ներկայացնեք թե ինչ ցուցմունք են ես տվել, որ ես տեղյակ չեմ։ Շատ լավ, ասես հարցակնության նաև տեսականությունը, ինքնատիպական ձեր հարցակնության արձանագրությունը, որը կրկնվելով տեպտեկուր թափերում, ապաշուն կարտականության 7-35 երկրում։ Դուք կտակ ապաշուն կարտական, ինչերն դատները, ես ավարտում եմ, ինչ ցույց տալիս, այսինքն ցույց տալով Որակությունը արձանագրություն կա, ապաշուն կարտական։ Ես ավարտում Դատարանը ամեն դեպքում արձանագրում է, որ արդյունքներում ցուցում որպես այդպեսին արձանագրությունը առկա է։ Գուցե ժամանակ անցել իմ մոտ ինչ-որ։ Պատասխան դատարան վրա չի պատկերացնում ինչի մասին խոսքը, ցանկանում եմ բարձաբանել, որից հետո հարցը։ Առանցություն Վանքարժան դատարանի գուցե վկային հարցնենք, նա պատկերացում ունի ինչի մասին խոսքը, թե ոչ նոր արձանագրենք, որ վկան չի պատկերացնում ինչի մասին խոսքը։ Խնդրեմ հարցերով ինչ ունենք ասելու հարցակնություն։ Քննիչի մոտ առասել է ինչի համար է քննեցին Գառնիկ Ղազարյանին, երբ որ հրավիրել են քննչական կոմիտե, ես գնացել եմ Գառնիկ Ղազարյանի տեսակցության։ Եղել եմ քննչական կոմիտեի շենքում, չեմ հիշում, որ կաբինետում, ում աշխատասենյակում, կոնկրետ։ Եվ անկեղծ ասած, պատվարժան դատարան, եթե հարկ կհամարեք, նաև ես ինքս կուզեմ ծանոթանալ նրա հետ, ինչի հետ, որ դուք հիմա փորձում եք ծանոթացնել։ Շատ լավ, վերջում ձեզ ամեն դեպքում կծանոթացնեմ։ Քննիչի մոտ ամեն դեպքում ցուցմունք եք տվել 2028 թվականի նոյեմբերի 1-ին տեղի ունեցող դեպքերի կապակցությամբ։ Այ 2021 թվականի նոյեմբերի 1-ին ժամը 16:00-ի սահմաններում Ոսկեհապ գյուղում կներկայացնեք ինչ հանգամանքներ տեղի ունեցել, ինչ դեպքեր են տեղի ունեցել։ Նոյեմբերի 1-ին նախատեսված էր մեր քարոզարշավի տրամաբանության մեջ հանդիպումը Ոսկեհապ գյուղի բնակիչների հետ եւ այդ շրջանակում մի փոքր ավելի շուտ, մինչև նախանշված 16:00 մեր հավաքն իրականացնելը որոշում էր կայացվել մեր շտաբի կողմից տեղադրել վրան իրազեկող գյուղի կենտրոնական հատվածում եւ կցել այնտեղ երկու գաղափարակից եւ թիմակից ընկերներ, որպեսզի իրազեկող աշխատանք տանեին գյուղում։ Մինչև 16:00 նախապատրաստական աշխատանք, որպեսզի հետագայում ավելի լայն զանգվածների հետ հնարավորություն լիներ շփվելու եւ մտքերն ու ծրագրերը կիսելու։ Այդ ընթացքում օրվա առաջին կեսին 1-ից 2-ից հետո հիմա կոնկրետ ես ժամը չեմ էլ կարող հիշել, ահազանգա ստացվել այդ գյուղում իրազեկման աշխատանքներ իրականացնող հավաքանու 5-րդ համար Գառնիկ Ղազարյանի կողմից, հիմա համար կարող ասել եղել է իրենը թե իրենը չէ, ես խոսել եմ իր հետ, եւ նա ներկայացրել է իրավիճակը, որ գյուղում իրազեկման աշխատանքներ իրականացնելիս, նախընտրական բուկլետներ բաժանելիս ինքը հանդիպել է երկու մարդու, որոնք հայոյանքներ են սեռական բնույթի տեղացել անձամբ իմ հասցեին եւ հիմա էլ մթնոլորտը գյուղում շարունակում է լարվել եւ դեպի լարում գնալ։ Ինչով է հիմնավորվել Գառնիկ Ղազարյանի կողմից, որ իրավիճակը գյուղում լարվում է կամ դեպի լարում է։ Անմիջապես միջադեպից հետո, այդ մի քանի րոպե տևած միջադեպից հետո գյուղի կենտրոնական հատվածում կուտակումներ են տեղի ունենում մեքենաների։ Եվ 16:00-ին, երբ որ մենք հասնում ենք այնտեղ, բնավ իմ պատկերացումը կամ իմ այսպես տպավորությունը առաջին այնպեսին չէր, որ մարդիկ գրկաբաց ուզում են ինձ ընդունել այդ գյուղում կամ լսել իմ ծրագրերն ու տեսակետներն ու դիրքորոշումները եւ իրավիճակը ընդհանուր կարող է սահուն ընթացքից դուրս գալ, ինչու։ Պատճառը հետևանքային կապ կա այստեղ, որովհետեւ նորից եմ կրկնում, Գառնիկ Ղազարյանի նախընտրական իրազեկման գործողությունն իրականացնելիս
յուղից 2 հոգի, հետո ենք իմանում, թե ովքեր են, հայհոյել են իր ցուցակը գլխավորող անձին, տվյալ դեպքում ինձ։ Սա այն է, ինչ կա, ինչ որոշում է կայացվել տեղում, որպեսզի հետագա այսպես իրավիճակի սրումից խուսափելու համար որոշում են կայացրել իրազեկման եւ քարոզարշավի ավտոերթի տրամաբանության մեջ իրականացնենք, որը ի սկզբանե մեր պլաններում չէր մտնում, ծրագրում էինք այդտեղ քայլել, շրջել, ունարկում, դուր առ դուր մարդկանց հետ շփվել, մեր ծրագրերն ու տեսակետները կիսել նրանց հետ։ Շատ լավ, կներկայացնենք այդ ժամը մոտավոր քանիսի կողմերից հասել, որ 14:00-ից ինչ պետք է անենք, որ չեք իրականացրել։ 16:00-ից մի փոքր գուցե 15 րոպե, 20 րոպե այս կողմ այն կողմ պետք է իրականացնենք, նորից եմ կրկնում, քարոզարշավի տրամաբանության մեջ գործողություններ, շրջենք, մարդկանց հետ շփվենք, անհատապես բոլորի հետ զրուցենք, նրանց խնդիրները լսենք, նրանց խնդիրների վերաբերյալ մեր լուծման պատկերացումները կիսվենք, ներկայացնենք, որը չենք կարողացել իրականացնել եւ ստիպված ենք եղել գյուղում մեքենաներով պատտվել եւ ընդհանրապես հայտարարել, որ մենք եկել ենք այդ գյուղ, փորձել ենք մեր ծրագրերը կիսել նրանց հետ, ստացվել է այնքանով, որքանով որ ստացվել է։ Ստացվել է, առասարակ։ Ես կրկնում եմ, ստացվել է այնքանով, որքանով որ ստացվել է, որովհետև ես նորից եմ ասում, այն ինչ որ պլանավորված էր ի սկզբանե նախընտրական շտաբի կողմից եւ այն տրամաբանության մեջ, որով որ գնացել է ողջ քարոզարշավի ընթացքում վաղաշաբաթ խոշորացված համայնքի գրեթե բոլոր բնակավայրերում, այդ տրամաբանության մեջ չի գնացել եւ տարբերվող է եղել մյուսներից։ Այդ ինչ է ինքն հանդիսացավ, որ նախապես պլանավորած գործողությունները, այսինքն քարոզարշավը չի իրականացրեցիք, այլ որոշեցիք քարոզարշավը իրականացնել։ Նորից եմ կրկնում, իմ 5-րդ համար Գառնիկ Ղազարյանի ներկայությամբ նախընտրական բուկլետի հետ սեռական բնույթի հայոյանքներով ինչ որ մենամարտի մեջ մտնելը բերեց դրան, ինչա նշանակում հայոյել ցուցակը գլխավորող անձին սեռական բնույթի հայոյանքներ տեղալ, հետո հավաքվել գյուղի կենտրոնում, ինչ է սա իրենից ենթադրում, Գառնիկ Ղազարյանը պիտի ինձ ասի, որ հայոյել են, ես ինչ պիտի անեմ, պիտի ասեմ արի ճակատդ պաչել, թե պիտի առնվազն ասեմ եղբայր ինչ ես ինձ հայոյել, ինչ ճանաչում ենք, երբևէ մենք իրար ճանաչել ենք, երբևէ մեր ճանապարհները խաչվել են, ինչու, որ նախնդիր է, ու կներեք սա ինչի կարող է բերել։ Այսինքն զուտ հայոյանքացիներն են հանդիսացել կան հանգամանքը, որ դուք ձեր քարոզարշավը չեք իրականացրել։ Նաև կուտակումներ։ Որտեղ եք կուտակումներ տեսել։ Նախաքննական մարմինը կարծում եմ տեսա ձայնագրությունները հարակից շինությունների գյուղի կենտրոնական հատվածի պետքա որ վերցրած լինի եւ այնտեղ պետքա որ արտացոլված լինի։ Ես նշեցի գյուղի կենտրոնական։ Ինձ հարցը ձեզ ում եւ շատ լավ, շատ լավ։ Գյուղի նախաքննական մարմինը թե ինչ արել, ինչ չարել, դա ձեզ վերաբերում չէ։ Գյուղի կենտրոնական հատված։ Ում եք տեսել, ինչ կուտակումներ եք։ Մեքենաներ բազմաթիվ։ Եվ Գառնիկ Ղազարյանի կողմից ստացել եմ տեղեկություն, որ այս մեքենաները կապ ունեն ինձ հայոյով անձանց հետ։ Իսկ հեռախոսազանգի միջոցով եք այդ տեղեկությունները ստացել, թե արդեն տեղում եք ստացել։ Տեղեկությունների մի մասը ստացել եմ հեռախոսազանգի միջոցով, որ այսպիսի միջադեպ է տեղի ունեցել եւ իրավիճակը լարվում է գյուղում, մնացածը տեղում արդեն նաեւ տեղում։ Ինչ է տեղում, ավելի մանրամասն Տեղում Գառնիկ Ղազարյանը ներկայացրել է ինձ, որ եւ նաեւ մյուս աղջիկը մեր գաղափարակից ներկայացրել է, որ այս ամեն ինչը սկսվել է, մեքենաների կուտակումը սկսվել է միջադեպից հետո Գառնիկ Ղազարյանի տեղի ունեցած։ Այդ ամեն ինչը արդյունքում ձեր թիմակիցների մոտ բախի անհանգստության մտնոլորտ է ստեղծվել, ուզում եմ ասեմ քարոզարշավը չեք իրականացրել։ Առնվազն անհանգստության մտնոլորտ է ստեղծվել ինչ առումով, որպեսզի իրավիճակի հետագա սրումից եւ լարումից խուսափենք։ Շատ լավ, երբ դուք հասաք արդեն ոսկեհար
տեղում ձեզ ինչ-որ մեկը մոտեցել, ասել որ ստեղ քարոզարշավ չիրականացնենք կամ ինչ-որ ժեստիկուլյացիա, այսպես ասած, գործողություն։ Ոչ։ Միայն Գավիկ Ղազարյանն ասաց։ Ոչ, այո։ Ներկայումս հարցեր չունեմ պատասխան։ Այս ակի նկատես եք նշեցիք, որ կուտակումները ձեր որոշել եք ձեր հանրահավաքի կողմից ասած փոխել ավտոյերկի, դրանց հետո ինչ ակավ ավտոյերկի գյուղում եք արագելիս դուրս եք գնացել։ Չէ, գյուղում ենք արել, հնարավորինս խուսափելով կուտակումներ այն հատվածից, որտեղ որ կային կուտակումներ։ Իսկ ընթացքում ավտոյերկի ընթացքում արտարոց կամ նկատել եք ձեր հետապանների մեքենաներով կամ անձիկ հետապաններ։ Անկեղծ ասած, ես այդ իրավիճակում մեր մեքենաներն էլ էին շատ, այդ գյուղի մեքենաներն էին շատ, դրան ուշադրություն չեմ դարձրել։ Շատ տեսեք, ընդհանրապես հանրահավաքի ձեր արժանապատվությունը, ոստիկանից համայնքային ծառայության աշխատակիցների Իհարկե, իհարկե։ Ոստիկանության աշխատակից եղել այդ ժամանակ եւ կարծում եմ մենք ենք արդեն այնտեղ եղել, որովհետեւ թիմը առանձին իրականացրել է այլ հատվածում քաղաքի քարոզարշավ եւ ակտիվ քարոզարշավի ժամանակ է հիմնականում ոստիկանության աշխատակիցը մեր հետ գծված եղել, իսկ արդեն пассив քարոզարշավի ժամանակ, որի մասնակիցներ Գառնիկ Ղազարյանը եւ Լիանան այդտեղ ոստիկանության աշխատակից գծված չի եղել։ Այսինքն ինչ ձեր գնալի է, հաստատ գիտեք թե ենթադրում եք։ Ես առնվազն այդպես ենթադրում եմ, որովհետև ես կարող եմ ասել այն, ինչ որ իմ աչքերով եմ տեսել, ինչ որ իմ շուրջն է եղել, մեզ հետ միասին ոստիկանության աշխատող եղել է։ Հասկացա, իսկ տեսեք, ընթացքում նշեցիք կուտակումներ են եղել, փորձել եք հարցը ոստիկանության աշխատակցին փորձեք կարգավորել։ Հաշվի առնելով բնույթը քանակական մասով քանի ոստիկաններ։ 1-2 ոստիկան է եղել, ձեր մյուս հարցին պատասխան ասեմ, ոստիկանության աշխատողը տեղում մեզ հետ քայլել է եւ իրականում քարոզարշավի նաեւ пассив մասնակից ինքն է եղել Հայաստանի Հանրապետության պետական պատկան մարմինների կողմից գծված անվտանգությունը երաշխավորելու մասով եւ ինքը իր աչքերով ամեն ինչ տեսել է։ Ես ոստիկանության աշխատանքներին չեմ խառնում, անկեղծ ասած։ Իսկ դուք տեղեկացրել եք։ Ես առանձին տվյալ պարագայում, տվյալ դեպքի ժամանակ, տվյալ գյուղում ոստիկանության աշխատակցի հետ առանձին զրույց բնականաբար չի եղել, որովհետև իրավիճակի բնույթն է մի փոքր ֆորս մաժորային էր մեզ համար։ Ենթադրում եմ նաև հակառակը, չէ՞ որ Ոստիկանը կրկնում եմ, մեր հետ է եղել, ոստիկանը մեր հետ է եղել, մեր մեջ է եղել, ոստիկանը տեսել է, լսել է, ֆիքսել է։ Հասկացա։ Արտիվի վկա, տեսեք նաև նշեցիք, որ հետո հրավիրել եք քննչական բողոքի համապատասխան ստորաբաժանում, երբ եք հրավիրել, քննչեք այդ դեպքից Չեմ օրեր, ժամեր, չեմ հիշի, անկեղծ չեմ հիշի։ իսկ ձեզ տեղեկությունով է փոխանցել Իշեք քննչական մարմիններ եկածը թե ոստիկանություն։ Իսկ այդ անկոտ իշեք։ Ոստիկանություն տվյալ դեպքով չեմ եղել, բայց ընդհանուր քարոզարշավը ավելի հավուր պատշաճի եւ բոլորի համար անվտանգ իրականացնելու նկատառումներից ելնելով միանշանակ ոստիկանությունում ես եղել եմ ինչպես մյուս բոլոր տեխնիկաներ։ Հասկացա։ Իսկ հարց տեղեկություն ունեք ձեզնից առաջ կամ ձեզնից հետո ով արձակել ձեր թիմակիցներից։ Իսկ դուք որևէ մեկին ասել եք որ նա արձակելն Բացարձակ երբեք։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, գիտակցում եմ թե իմ իրավունքները, թե իմ պարտականությունները եւ իմ իրավունքների մեջ բնավ չի մտնում մարդկանց հարկադրելը ինչ-որ մի բան անել կամ չանել, գնալ կամ չգնալ, ամեն մարդ ազատ է ինքը իր որոշումներում եւ ինքն է որոշում թե ինչպես վարվի։ Շատ լավ, չէ, իմ հարցի նպատակը կամ իմաստը այն է, որ ոչ թե հարկադրեք ինչ-որ մեկին, այլ ծանուցեք։ Ես պատկան մարմինները լավագույնս կատարում են եւ իմ գործը չի ծանուցել, ոչ հարգել ներառել։ Ես որևէ մեկին չեմ
ոչ արել, ոչ տորել, չկա այդպիսի։ Երաշուն է պատվաժան Պաշտպանական կողմը ևս կարող է հարցերի խնդրում։ Ղուկա հարություն Մկրտչյան, դուք ասացիք, որ մեկ բարձրագույն կրթություն հիշեցնեք, ինչ մասնագիտություն ունեք։ Մասնագիտության քաղաքագետ եմ, Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ավարտած։ Այսինքն կան արձանագրել, որ իրավաբանական կրթություն չունեք։ Իհարկե։ Իսկ քննչական աշխատանքի մասնագիտական ոլորտների իրավունքն եք, ոնց աշխատում քննիչը։ Առնվազն սիրողական մակարդակի է։ Այսինքն ըստ ձեզ քննիչը որ մարդու կանչում է հարցաքննության, տիրապետում եք ոնց Ես միշտ հուսով եմ եւ հույս եմ ունեցել, որ երբ որ պետական պատկան մարմինը կանչում է քննչական գործողության, իր պարտականությունները հավոք պատշաճ կատարում է եւ իմ խնդիրը չի նրա պարտականությունների տիրույթ մտնելը, հասկանալը ինչա իրանից ենթադրում քննիչի աշխատանքը, ինչ իրավասություն ունի, ինչ իրավասություն չունի, եթե կոնկրետ ինչ-որ գործով հրավիրվում եմ, ասում եմ այն ինչ-որ իրականությունն է, ինչ-որ եղելությունն է եւ իմ խնդիրը չի խորանալու դրա մեջ։ Իսկ դուք քննիչի մոտ որ գնացել եք, ո՞նց եք գնացել, ով եք գնացել, հայրապետական զանգով եք քննիչել, ցամուսարում։ Չեմ հիշում։ Չեմ։ Հաճախակ եք եկել քննչականում։ Չի ասի։ Այսինքն եզակի դեպք։ Հազվադեպ, դեպքեր պատահում է կյանքը, ամեն ինչ էլ պատահում է, բայց քննչական կոմիտեն, որ ասեմ ամբողջ օրը քննչական կոմիտեում քննիչների հետ եմ իրենց աշխատանքային առօրյան կիսում, դա էլ սուտ է։ Այսինքն սա եթե դիտարկում եք եզակի դեպք, հիմա իշխանով մենք չեք, դատանը ձեզ հավատա, որ դուք չեք հիշում, թե ինչ եղանակով եք գնացել հարցը։ Ով դատարանը որոշի պատվարժան։ Հաստատում ստացել եք, ծանոթագիր ստացել եք քննչական երկրների վերաբերյալ թե ոչ։ Ծանոթագիր որպես այդպեսին չեմ կարող հիշել, որովհետև վաղուց հոստատարին չեմ տեսել, վաղուց ինքս էլ պոստում չեմ եղել։ Մեկ այլ դատական գործով նաև ես ինքս պատասխանող կողմ եմ եղել, նաև այդ դատական գործի ընթացքում հանուն արտահայտության պետք է ասեմ, որ ես ծանոթություն չեմ ստացել, բայց իմ դեմ դատական որոտ ակտ է կայացվել։ Ես վաղուց պոստում չեմ եղել, ուստի ծանոթություն ևս չեմ ստացել։ Կարող եմ երկրազրել, որ